պատերաստ ու սպերատամուս, հեռավոր դաշտերի մեջ։ Եղբայրության մասին հունական ժողովրդական երգը հնչում է Նարեկ Վարժարանի փոքրիկ սաների կատարմամբ։ Հետո առաջնորդները վայելեցին «Ասք Փառապանցը»։ Փոքրիկ կիպրահայերը միաձայն արտաբերում են. «Հայաստան աշխարհում մեր կարոտն ես»։ Հայրենասիրական խոսքերը հնչում են Կիպրոսի արտաքին քաղաքական գերատեսչության Բաքում, այն վերածվել է Բացօթյա թանգարանի, կենտրոնում հայկական խաչքարն է։ Կիպրոսի արտաքին քաղաքականության կարևոր գծերից մեկը հենց արտգործնախարարության շենքի Բաքում է, այստեղ տեղադրվել է ճյուղայում ոչնչացված խաչքարերից մեկը։ Սա խորհրդանշում է այն, ինչ գործընկերներն անվանում են ոգեշնչման աղբյուր՝ հայ-կիպրական բարեկամությունը։ Հայ ժողովրդից Կիպրոսի բարեկամ ժողովրդին խաչքարի կենսագրությունը հենց նախագահ Սարգսյանն է պատմում գործընկերոջը։ Ջուղայում ոչնչացված խաչքարերից մեկի կրկնօրինակն է 16-րդ դար, ոչնչացվել է, բայց վերածնվել։ Այստեղ տեղադրված այս հիասքանչ նմուշը կրկնօրինակն է ոչնչացված այդ խաչքարերից մեկի, որը թվագրվում է 16-րդ դարին։ Այն ոչնչացվել է, բայց վերածնվել։ Ոչնչացվել է քարը, բայց ոչ երբեք խաչը։ Նիկոս Անաստասիադեսը նայեց խաչքարի շուրջը հավաքված հայերին ու շեշտեց. Այն ընդհանուր պայքարն է խորհրդանշում, Կիպրոսը հայերի հայրենիք է դարձնում։ Իրադարձությունը նշում են կիպրական ոճով, չիր համտեսելով։ Ներկայացուցիչների պալատում նախագահ Սարգսյանի դիմավորում է Իանայկի Սոմիրուն, հայերը նրան բարեկամ են անվանում։ Նրա խոսքերը թուրքերը միջև հիմա են մեջբերում։ Կիպրոսի ներկայացուցիչների պալատի նախագահն առաջարկել էր միավորել միջազգային կազմակերպություններում ջանքերն ու ընդհանուր ճակատ ձևավորել ընդդեմ Թուրքիայի քաղաքականության, ու հենց Օմիրուն էր, որ նամակ էր ուղարկել եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաներին և կոչ արել մտահոգվել քեսաբի հայերի ճակատագրով։ Օմիրուն այդ քայլին գնացել է խորհրդակցելով Կիպրոսի միակ հայ պատգամավոր Վարդգես Մահտեսյանի հետ։ Սերժ Սարգսյանը նրա հետ եւս հանդիպեց։ Նարեկ Վարժարանում դահլիճում միայն առաջին երկու շարքերն են զբաղեցրել պաշտոնյաները, մնացածը փոքրերն են։ Բոլոր ելույթներից հետո բացականչում են «Բրավո»։ Ես մի անգամ գնացել եմ Հայաստան, բայց ես ապրել եմ Էջմիածինում, այնտեղ շատ լավ, այնտեղ կա եկեղեցիներով։ Վարժարանի առօրյային նախագահ Սարգսյանը լավ ծանոթ է, նախորդ այցի ժամանակ էլ է այստեղ եղել։ Հիմա 5 տարի անց Վարժարանի տնօրենը զեկուցում է, հայերեն սովորող սաների թիվը չի կրճատվել, 210 են։ Հենց այստեղ էլ նախագահը հանդիպեց հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Կիպրոսի հայկական թերթի խմբագրին պարգևատրեց Մովսես Խորենացի մեդալով։ Համայնքի ամենատարեց սկաուտն էլ Սերժ Սարգսյանին մեդալ հանձնեց իր անունից, ընդգծելով եղբայրության և միասնության խորհրդանիշը։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական, Նիկոսիա, Կիպրոս։